Ողջույն սիրելի հետևորդներ, դուք կրկին միացել եք Արևի խոհանոցին։ Շնորհակալ եմ, որ միացել եք եւ հետևում եք։ Այսօր մեծ սիրով ցանկանում եմ պատրաստել շատ համեղ եւ միևնույն ժամանակ շատ գեղեցիկ հետաքրքիր տորտ նվիրված մարտի 8-ին մեր սիրելի կանանց միամսյակին։ Առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլոր մեր կանանց, մայրերին, քույրերին, տատիկներին միամսյակը։ Շնորհավորում եմ թանկագիններս, միշտ եղեք երջանիկ եւ ուրախ, թող որ միշտ ճպիտը անպակաս լինի ձեր դեմքից, թող արցունքները միշտ լինեն երջանկության, այլ ոչ թե տխրության արցունքներ։ Դե ինչ, անցնենք գործի, սկսենք պատրաստել խմորը։ Ինչ է հարկավոր մեզ խմորի համար։ Մեզ հարկավոր է 150 գրամ շաքարավազ, 150 գրամ կարագ, 1 թեյիկ թալ սոդա կամ փխրեցուցիչ, 1 ճաշիկ թալ քացախ, 2 ձու, 4 ճաշիկ թալ կաթ, 3-ից 4 ճաշիկ թալ մեղր, վանիլին ալյուր ինչքան տանի։ Առաջին հերթին հարկավոր է 2 ձուն շաքարավազով լավ հարել։ Մեր այս զանգվածը մի կողմ ենք դնում, վերցնում ենք մեկ այլ հարմար թաս և սկսում ենք շարունակել աշխատանքը դրա մեջ։ Տորթի շերտերը պատրաստում ենք մեղրով տորթի շերտերի նման, նույն մեղրով տորթի շերտերն են։ Ամանի մեջ կդնենք 150 գրամ կարագը և 4 ճաշիկ թալ մեղրը։ Այս զանգվածը միասին կդնենք գազօջախի վրա ջուր ենք դնում կաթսայով և դնում ենք գոլորշու վրա։ Խառնենք այնքան, մինչև կարագը և մեղրը լուծվեն։ Երբ կարագն ու մեղրը լավ հալվում են, ավելացնում ենք 4 ճաշիկ թալ կաթը։ Ավելացնում ենք նաև թեյիկ թալի ծայրով մի փոքր վանիլին։ Լցնում ենք 1 թեյիկ թալ սոդան, սոդա կամ փխրեցուցիչ և 1 ճաշիկ թալ քացախ։ Ես օգտագործում եմ տնական քացախ։ Խառնում ենք, աստիճանաբար փրփրում է։ Ամբողջ զանգվածը խառնելուց հետո ավելացնում ենք ձվի և շաքարավազի հարած զանգվածը։ Ամբողջ բաղադրիչները լցնելուց հետո լավ խառնում ենք և անջատում ենք գազօջախը, այնուհետև քիչ-քիչ կլցնենք ալյուրը և կհունցենք խմորը։ Ավելացրեցի 500 գրամ ալյուր։ Խառնենք լավ և կծածկենք պոլիէթիլենային թաղանթով, կդնենք սառնարան, կթողնենք 1 ժամ։ 1 ժամ խմորը կսառի, կհանգստանա, այնուհետև կթխենք։ Ահա սիրելիներս, արդեն անցավ 1 ժամ, խմորը բավականին սառել է, այժմ պետք է պատրաստենք շերտերը։ Տեսեք որքան լավ պինդ խմոր ենք ստացել, եթե խմորը պինդ լինի, ավելի հեշտ կլինի աշխատելը։ Մինչ խմորը սառեց, այդ ընթացքում ես A4 ֆորմատի թղթից պատրաստել եմ ձևաչափը, 8 եմ կտրել, ինչպես ասացի, մարտի 8-ի կապակցությամբ ենք պատրաստում, կարող եք կարկինի օգնությամբ կամ մեծ ու փոքր ափսեներ դնել և կտրել գեղեցիկ մկրատով կտրում ենք, պատրաստում ենք, որպեսզի հետո
Երբ խմորը բացենք, ձևաչափը կդնենք խմորի վրա եւ գեղեցիկ կստանանք ութի տեսքը։ Որպեսզի ավելի հեշտ լինի մեր գործողությունը, կվերցնենք յուղաթուղթը եւ միանգամից խմորը կբացենք յուղաթղթի վրա։ Խմորի մի մասը փոքր մաս գունդ կանենք եւ քիչ-քիչ կպատրաստենք։ Մի փոքր ալյուր շաղ կտանք յուղաթղթի վրա եւ խմորը բարակ կբացենք։ Խմորը բացելուց հետո մեր ձևաչափը դնում ենք խմորի վրա, սուր դանակի ծայրով կամ պիցցայի դանակով կտրում ենք խմորը։ Ահա, սիրելիներս, խմորի վերջնական տեսքը, այսպես թխելու ենք բոլորը, քիչ-քիչ գնդերը կբացենք եւ կթխենք։ Ուշադիր եղեք, քանի որ շատ բարակ է, շատ արագ է թխվում։ Պատարագաղի օգնությամբ ծակծկում ենք, որպեսզի ավելի շատ չփքվի, մեզ հարկավոր չէ, որպեսզի փքված լինի։ Թխելու ենք 180-ից 200 աստիճանի տակ, 3-ից 4 րոպե։ Մինչև տերը կթխվեն, այդ ընթացքում կպատրաստենք կրեմը։ Այս խմորեղենի համար, այս տորթի համար պատրաստում են մասկարպոնեով եւ սերուցքով կրեմ, բայց ես այս անգամ այդ տարբերակը չեմ ընտրել։ Այս անգամ կպատրաստեմ կրեմ պլոմբիր, որը շատ լավ է ստացվում, շատ համեղ, յուրահատուկ կրեմ է ստացվում։ Ինչ է հարկավոր մեզ այդ կրեմի համար։ Մեզ հարկավոր է 200 գրամ շաքարավազ, 400 գրամ կարագ, 3 ճաշիկ թալ ալյուր, 1 ճաշիկ թալ օսլա, 1 թեյիկ թալ վանիլին, 3 ձու եւ 400 գրամ թթվասեր։ Անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Համապատասխան ամանի մեջ կոտրում ենք 3 ձուն։ Երկու գրամ շաքարավազից 2-3 ճաշիկ թալ կավելացնենք ձվին, իսկ մնացածը կավելացնենք կարագին։ Շաքարավազն ու ձուն լավ հարում ենք։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք 1 ճաշիկ թալ օսլա։ Ես վերցրել եմ եգիպտացորենի օսլա, կարող եք վերցնել նաև կարտոֆիլի օսլա։ Ավելացնում ենք նաև 3 ճաշիկ թալ ալյուրը եւ 1 թեյիկ թալ վանիլին։ Եվ կրկին հարում ենք։ Ավելացնում ենք նաև 450 գրամ թթվասեր։ Վերցրեք յուղայնությունը բարձր թթվասեր։ Որքան յուղայնությունը բարձր լինի, այնքան ձեր կրեմը շատ լավ կստացվի։ Թթվասերը լցնելուց հետո լավ խառնում ենք եւ մեր այս զանգվածը դնում ենք գազօջախի վրա։ Պետք է հասցնենք եռման աստիճան։ 2-ից 3 րոպե կփթփթա, կեռա, այնուհետև արդեն պատրաստ կլինի, կվերցնենք։ Երբ հովի զանգվածը արդեն պատրաստ է, կտեղափոխենք մեկ այլ ամանի մեջ, կծածկենք պոլիէթիլենային թաղանթով եւ կթողնենք, որ լավ սառի, այնուհետև կպատրաստենք կրեմը։
Երբ հատ զանգվածը արդեն լավ սառել է, հիմա կարագին կավելացնենք շաքարավազը եւ լավ կհարենք այնքան մինչեւ սպիտակի։ Սպիտակելուց հետո քիչ-քիչ քթալ կավելացնենք եւ հատ զանգվածը եւ կհարենք։ Մեր չտեսնված կրեմը արդեն պատրաստ է, տեսեք որքան լավ, որքան պինդ կրեմ ենք ստանում, այս կրեմով կարող եք պատրաստել տարբեր տեսակի տորթեր, կարող եք ձևավորել տարբեր տեսակի տորթեր, իմ ալիքում կա կրեմի բաղադրատոմսը առանձին, ինչպես կարող եք նաև ձևավորել տորթերը, դե ինչ, կրեմը կդնեմ սառնարանք, թողնեմ 1 ժամ, որպեսզի լավ սառի, այնուհետև կհավաքենք տորթը։ Ինչպես տեսնում եք, շերտերը թխվել են, շատ գեղեցիկ, շատ լավ, ավելացած խմորից պատրաստեցինք նաև փոքրիկ սրտիկներ, խվածքաբլիթներ, որպեսզի վերջնական տեսքի համար ձևավորենք, շատ լավ են ստացվել շերտերը, շատ փափուկ։ Ձևավորելու համար վերցրել եմ բեզեներ, բեզեի տեսանյութը իմ ալիքում կա, ես հղումը կթողնեմ տեսանյութի ներքևում, կարող եք դիտել, վերցրել եմ նաև շոկոլադե սալիկներ, ձևավորեք ինչպես նախընտրում եք, արդեն անցել է 1 ժամ, կրեմը ինչպես տեսնում եք շատ լավ է սառել, կարծես պաղպաղակ լինի։ Հիմա լցնենք ռուշակեղենի համար նախատեսված տոպրակի մեջ և սկսենք ձևավորել, հավաքել մեր գեղեցիկ տորթը։
Խնդրեմ թանկագիններս, մեր շքեղ տորթը պատրաստ է, շատ գեղեցիկ է ստացվել, շատ յուրահատուկ, չգիտեմ տեսախցիկ այդքան գեղեցիկ ֆիքսում է թե ոչ, շատ լավ է ստացվել, պատրաստում էի մարտի 8-ի տորթ, բայց ստացվեց տոնական հարսանեկան տորթ, շատ գեղեցիկ է ստացվել, հուսով եմ ձեզ դուր կգա, շատ լավն է, դուք նույնպես պատրաստեք, այս տորթերը շատ նորաձև են, կարող եք պատրաստել թե ծննդյան, թե տոնական օրերին, կարող եք նաև, ինչպես գիտեք, նորաթուխ մայրիկները պատրաստում են երեխաների ամսեկաններին, կարող եք նաև պատրաստել երեխաների ամսեկաններին։ Հուսով եմ ձեզ դուր կգա, նորից շնորհավորում եմ բոլորիդ միամսյակը, այսօր էլ այսքանը թանկագիններս, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։